Վազգեն Մանուկյանը հին աճպարարա, որովհետև իշխանությունները որևիցե պլանկա բարձրացնելու խնդիր չունի, որովհետև իշխանությունը դա իշխանություն է, որտեղ կա ոստիկանություն, ԱԱՑ, որտեղ կան զորքեր, ներքին զորքեր եւ այլն, այսինքն մենք իրանց հետ ինչպես պետք է պլանկա բարձրացնենք, մենք էլ պետք է դուրս գանք հրապարակներ, բռնության կոչեր անենք եւ անպատասխանատու հայտարարություններ անենք։ Պարոն Մանուկյանը, կարծում եմ, իր քաղաքական կարիերան եւս մեկ անգամ ավարտել է, ուղղակի իրան հիմա չեն ասում դա, որ իր տրամադրությունը չփչանա։ Ես գտնում եմ, որ թե Վազգեն Մանուկյանը, թե իրեն սատարող ուժերը գտնում են ցայտնոտային վիճակի մեջ եւ չգիտեն ինչ անեն, ակնհայտ է դարձել, որ Վազգեն Մանուկյանը բալաստ է այսօր ընդդիմադիր ուժերի համար եւ իրենք փորձում են ամեն կերպ տարանջատվել, օրինակ հենց նույն վերջին հանրահավաքի ժամանակ ով ելույթեր ունենում, նույնիսկ Վազգեն Մանուկյան բոլորը գոռում էին ծառուկյան, ծառուկյան։ Հա, եւ չեմ ասում, որ իրանք իրարամերժ հայտարարություններ են անում եւ իրենց վրա չեն վերցնում պատասխանատվությունը պարոն Մանուկյանի ասածների հետ կապված, իսկ պարոն Մանուկյանի հետ կապված կարող եմ ընդհանրապես երկու բան ասել։ Առաջինը, պարոն Մանուկյանը մի անգամ 96 թվականին այդ փորձը կատարեց եւ հիշում եք ինչ տեղի ունեցավ, երբ որ ազգային ժողովի փոխնախագահի, ազգային ժողովի падգամավորների ծեցի ենթարկվեցին շենք, գրավեց եւ այլ եւ այլ, եւ երկրորդը, կրկնում եմ, պարոն Մանուկյանի քաղաքական կարիերան կրկին ավարտվել է, ուղղակի իրան չեն ասում, որ տրամադրությունը չփչանա։